Ճանաչված երաժիշտներ 7 մասնակից երկրներից, հետաքրքիր համերգային ծրագրեր, որոնք կընդգրկեն դասական կիթառի ամենատարբեր ժանրեր, նաև վարպետության դասեր, որոնք ի դեպ բաց կլինեն բոլոր ցանկացողների համար։ Այս ամենը սպասվում է Երևանում կայանալի կիթառի միջազգային փառատոնի շրջանակներում հունիսի 28-ից հուլիսի 1-ը։ Համերգային ծրագիրը իր մեջ ներառելու է 5 դարաշրջաններ՝ ռենեսանս, բարոկո, դասական, ռոմանտիկ եւ ժամանակակից ստեղծագործություններ, որպեսզի դասական գիտարը ցույց տա իր բոլոր կողմերից ներկայացվի հանդիսատեսին։ Բավականին պրեմիերաներ ունենք, թե հայաստանյան պրեմիերաներ կան, թե ծրագրի մեջ ներառած կան նաև համաշխարհային պրեմիերաներ։ Փառատոնը դեռևս երկրորդ անգամ է անցկացվում, սակայն արդեն իսկ ճանաչում է ձեռք բերել, եւ փառատոնի գեղարվեստական ղեկավարի Ժորա Սարգսյանի խոսքով ապագայում նախատեսում են այն դարձնել մրցույթ փառատոն։ Տրամադրված ենք նույնիսկ այս տարի սկսենք արդեն կազմակերպելը, իհարկե այս տարի մեր պետության համար էլ ընդհանրապես մի քիչ ապրելյան դեպքերից հետո ծանր շրջան սկսեց հիմնադրամների եւ այլ համար։ Բացման համերգին ելույթ կունենա փառատոնի գլխավոր հյուր՝ Կոբլեցի միջազգային կիթառի ակադեմիայի ժամանակակից դասական կիթառի տեխնիկայի հիմնադիր Հյուբերտ Քեփելը։